Մարդության համար ենք էստեղ, Դավիթի և Վահանի, Քրիստոսի մեծ եկեղեցում երկու հոգով ևս այսօր պիտի հարստացնենք, Քրիստոսին հավատացող, Աստուն հավատացող մարդկանց թիվը, Էջմիածնի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցում մկրտվողները Վահանն ու Դավիթն են։ Նրանք երջանկության ճանապարհ բարեգործական հասարակական կազմակերպության շահառուներից են։ Կնունքս այսօր եկամ այստեղ։ Մկրտում եմ, որ Աստված մեր տնի, միշտ պահապանի։ Երջանկության ճանապարհ բարեգործական հասարակական կազմակերպությունը, որը գործում է Վաղարշապատ քաղաքում, ամենօրյա ցերեկային խնամք է տրամադրում 18-ից 65 տարեկան մտավոր խանգարումներ, խոսքի, տեսողության, հենաշարժողական և այլ խնդիրներ ունեցող 20 շահառուի։ Տարիքային այդ խումբն է ընտրվել, քանի որ բարեգործական մյուս կազմակերպությունները հիմնականում սպասարկում են երեխաներին և պատանիներին։ Կազմակերպության գերնպատակն է ապահովել մեր սաների սոցիալական ինտեգրումը հասարակության մեջ և հնարավորինս ապահովել իրենց առօրյա զբաղվածությունը, լցնել կյանքը հնարավորինս կարևորել իրենց ամեն վարկյանը։ Յուրաքանչյուրի կարիքներն ու կարողությունները գնահատելուց և ցանկությունները պարզելուց հետո նրանց հետ հատուկ մասնագետներ են աշխատում։ Շատերն արդեն կարողանում են կարել, կավով աշխատել, նկարել, այգի մշակել։ Մեր աշխատանքի նպատակը հասարակությանը ապացուցելն է, որ այս մարդիկ կարող են։ Ու մենք համոզված ենք, որ գալու է ժամանակ, որ բոլորը մեր պես են մտածելու, կազմակերպությունում նաև խոհանոցային այդ հմտությունների են տիրապետում, իրենց առօրյա կերակուրը իրենք են պատրաստում, իհարկե մեր վերահսկողությամբ, բայց շատ լավ է ստացվում։ Բոլոր մարդիկ ունեն կամ պիտի ունենան առնվազն նույն հնարավորություններն ու նույն իրավունքները և այո, շատ անգամ մեր ընկալման մեջ է խնդիրը և ոչ թե մարդու ունեցած դժվարության։ Դրա համար կարևորը, որ իրենց ընկալենք իբրև լիարժեք և լի իրավ անդամ մեր հասարակության ու մեր եկեղեցու։ Սա է բուն առաքելությունը։ Տարիներ առաջ ֆինանսական պատճառներով պայմանավորված կազմակերպության գործունեությունը որոշ ժամանակով ընդհատվել էր, որը ծանր հետևանք էր ունեցել բոլոր շահառուների վրա, ասում են մասնագետները։ Այժմ երջանկության ճանապարհ բարեգործական հասարակական կազմակերպությունը ժամանակավորապես է գործում և ունի ընդամենը 1 կարճաժամկետ ֆինանսավորում, բայց համոզված են, Հայաստանում ու Սփյուռքում իրենց աջակցել ցանկացողներ դեռ կգտնվեն։ Իսկ մինչ այդ նորակնունք Դավիթն ու Վահանը շտապում են ցուցահանդեսի շրջանակներում վաճառել իրենց և ընկերների ձեռքի աշխատանքները, այդ կերպ մեղմելով ֆինանսական դժվարությունները։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։